Անշնորհակալ գործ, որովհետև մենք գործիքակազմը ամբողջ իրավապահ մարմինների փորձ է արվում կիրառել հենց միայն քաղաքական նպատակներով։ Դրա մասին են խոսում նաև մարդկանց անմեղության կանխավարկածի վրա ուղիղ ազդեցություն ունեցող այնպիսի հրապարակումները, պետական ռեսուրսների այնպիսի օգտագործումը, որին ականատեսն ենք լինում, որի միջոցով, այսինքն գաղտնալսումներից որոշակի հատվածներ, մոնտաժված երբեմն հրապարակման միակ նպատակը այն է, որպեսզի քաղաքական հարված հասցնեն Ուժեղ Հայաստան կուսակցությանը։ Այստեղ գործի ըստ էության քննությունը, արդարադատության իրականացումը, կարծում եմ, իրենց համար առաջնային չի, որովհետև այն հաղորդագրությունները, որոնք որ տարածվում են իրավասու մարմինների կողմից, ակնհայտ է, որ միակ նպատակը հենց քաղաքականապես որևէ վնաս հասցնելն է, սակայն դա չի հաջողվելու, որովհետև դա եւս մեկ անգամ ցույց է տալիս իրենց վախերով առաջնորդվելու գործելաոճը։ Բայց ձեզ են մեղադրում վախերի մեջ, ասում են կանանց թիկունքում եք թաքնվում։ Գիտեք, իրենց մեղադրանքները շատ սին են եւ պատասխանել ամեն մի հորինված մեղադրանքի չեմ պատրաստվում։ Տեսնում ենք, որ այսօր մեր նկատմամբ ամենատարբեր միջոցներով փորձում են սահմանափակումներ իրականացնել եւ իրենց թուլության մասին է խոսում, որ հենց առաջի հերթին թիրախավորել են կանանց։ Իսկ ինչ վերաբերում է վախերին, մենք տեսել ենք վերջին տարիներին, որ դա իրենց լավագույն ուղեկիցն է դարձել։ Այսինքն իրենք քանի որ առաջնորդվում են վախերով, քանի որ արտաքին հարաբերություններում ձախողումների հիմնական պատճառներից մեկը նաև իրենց վախերն է, իրենք կարծում են, թե ներքաղաքական գործընթացներում վախերը նույն ազդեցությունը կարող են ունենալ, կարող են վախ տարածելով հասարակության մեջ, մեր համակիրների մեջ, մեր կուսակցական ընկերների մեջ, մտածում են, թե կարող են հասնել հաջողության, սակայն այստեղ իրենք ձախողելու են եւ լրիվ հակառակ ռեակցիան է տալու իրենց այդ գործելաոճը։ Այդուհանդերձ ձայնագրությունը, որոնք տարածվեցին եւ ենթադրաբար վերագրում են Ուժեղ Հայաստան կուսակցության անդամներին, ընդունելի է ձեզ համար լսել նման բառամթերք։ Տեսեք, բառամթերքի մասով կարծում եմ իրենք չեն այն սուբյեկտները, ովքեր որ պետք է ընդհանրապես մեր հայրենակիցների հետ կամ մեր հայրենակիցների մասին խոսելիս որևէ քննադատություն ունենան, որովհետև բնականաբար մեր համար միշտ ընդունելի է եղել մեր հայրենակիցների նկատմամբ հարգանքը։ Մեր նույնիսկ ընդդիմախոսների նկատմամբ մաքսիմալ փորձում ենք մենք հարգանքի մթնոլորտը պահել, չնայած հաշվի առնելով այն բոլոր արհավիրքները, որ իրանք բերել են մեր երկրի վրա, ամեն դեպքում փորձում ենք այդ զսպվածությունը մաքսիմալ պահել։ Անհարգալից վերաբերմունք մեր հայրենակիցների նկատմամբ առաջի հերթին հենց իրենց կողմից ենք տեսնում։ Իրենց խոսելաոճը, իրենց շփումները մեր հայրենակիցների հետ թույլ չեն տալիս, որպեսզի իրենք որևէ կերպ փորձեն քննադատել մեկ այլ իրենց հակառակորդ ուժի։ Մեր համար ընդունելի չէ մեր հայրենակիցներից որևէ մեկի նկատմամբ որևէ ոչ պատշաճ արտահայտություն։ Այսօր Փաշինյանն ասում էր, եթե Հայաստան դաշինքը ուժեղ ՀՀԿ-ն անցնեն խորհրդարան, նշանակում է այդքան շուն ու շանգյալ կա։ Դե տեսնում եք, ինքը եւս մեկ անգամ ցույց է տալիս իր խոսելաոճը, այսինքն ինքը հենց ինքն է պիտակավորում մեր այն համակիրներին, ում միջոցով, ում օգնությամբ եւ ում ուժի շնորհիվ կարողանալու ենք Հայաստանում փոփոխություններ իրականացնել։ Այնպես որ չէի ուզենա շատ անդրադառնալ այդ խոսույթին, որովհետեւ միգուցե իրենց համար ընդունելի է անընդհատ նման խոսույթով, նման բառապաշարով հանրության առաջ հանդես գալը, բայց մեր համար դա ընդունելի չէ։ Դուք հայտարարում եք, որ նոր ուժ եք, պատրաստում եք փոփոխություններ բերել, բայց ինչպես է ստացվում, որ ըստ էության դուք էլ եք քաղաքական խոսույթի նշաձողը իջեցնում եւ իշխանությունների նշաձողի հետ համապատասխան խոսույթով միմյանց հետ խոսում։ Իսկ երբ եք նկատել, երբ որ մենք հանրային դաշտում քաղաքական նշաձողը իջեցնենք, մենք իջեցնողը լինենք։ Ես ասում եմ, այսօր մեր քաղաքական դաշտը այնպիսի իրավիճակի են իրենք հասցրել, որ երբեմն պարզապես չպատասխանելը անհնար է դառնում, բայց նույնիսկ մեր պատասխանների մեջ, հանրային դաշտում, մեր խոսույթում կարծում եմ, զուգահեռներ գտնել իրենց ոճի, իրենց ստերի եւ իրենց բառապաշարի մեջ շատ դժվար կլինի։ Համաձայն չեմ ձեր հետ, մենք այդ մակարդակին երբեք չենք պատրաստվում իջնել եւ չենք իջնում։ Երբեմն համարժեք պատասխանի անհրաժեշտություն տեսնում ենք։ Հետևաբար զուգահեռներ կխնդրեմ չտանեք մեր խոսույթի եւ իրենց խոսույթի միջեւ։ Ներեցեք, ձեր հաղթանակի դեպքում քննարկումներ ունեք, ինչպես եք Նիկոլ Փաշինյանի գլխավորած կուսակցության, ի դեմս նրա կուսակցության ընդդիմության հետ ազգային ժողովում աշխատելու եւ հնարավոր լինելու է ձեր իշխելու դեպքում, ձեր իշխանության դեպքում զերծ մնալ նախկիններ, ներկաներ այդ եզրույթից։ Մեր նպատակն է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի իրապես խորհրդարանական պետություն, իսկ ընդդիմությունը ունենա գործելու հնարավորություն։ Այսինքն, եթե պետք է իրենք լինեն ընդդիմություն եւ իրենց գործելաոճը պետք է նպատակ ունենա, որպեսզի Հայաստանում եւս մեկ դրական օգուտ բերի, բնականաբար փորձեր կարվեն լսելի լինեն, որպեսզի իրենք։ Սակայն եթե պիտի իրանք շարունակեն այն գործելաոճը, որը որ հիմա ունեն, այն նպատակները, որոնք որ դրել են մեր երկիրը փոխելու առումով, մեր համար ընդունելի չեն։ Այսինքն, գաղափարական հակասություններ մենք ունենք իրենց հետ։ Եթե իրենց կհաջողվի հասնել այն մտքին ու այն նպատակներին, որը որ մենք ենք փորձում Հայաստանում իրականացնել, որը որ մենք ենք տեսնում, որ այդ փոփոխությունները պետք է Հայաստանում լինեն, ապա թող իրենց կարողությունների չափով աջակցեն այդ փոփոխություններին։ Բնականաբար մենք բազմիցս ասել ենք, դուռը փակ չի լինելու ընդդիմախոսների համար։ Եթե ուժեղ Հայաստանին հասնելու ճանապարհին, ինչը որ ինձ համար շատ կասկածելի է իրենց պարագայում, կարողանան ունենալ որևէ նպաստ, թող փորձեն։ Այսօրվա ընդդիմությանը ինչպիսի գնահատական կտաք, որովհետև ձեր գնահատականներից պարզ է դառնում, որ փաստորեն, ճիշտ եմ հասկանում, որ այսօրվա ընդդիմությունը չի ծառայում նաև իր նպատակին, որովհետև երկրի կործանության մեջ, կործանման մեջ որպես կանոն ոչ միայն իշխանությունները, այլ ընդդիմությունը։ Հասկացա ձեր հարցը։ Ընդհանրապես ուժերին ճիշտ կլինի, որպեսզի գնահատական տա մեր հայ ժողովուրդը, հայ